Սուրբ Սարգսի տոնը երիտասարդների ամենասիրելի տոներից է, եթե տարիներ առաջ նրանց միայն աղաբլիթն էր հետաքրքրում, այսօր պատկերն այլ է։ Գարեգին երկրորդ հայրապետի տնօրինությամբ տոնը հարչակվել է երիտասարդների օրհնության օր։ Սրբի անունը գրող բոլոր եկեղեցիները լեփ-լեցուն են հավատացյալներով, ովքեր մասնակցում են տոնական պատարագին, գիտեն Սարգսի զորավարի պատմությունն ու տոնի խորհուրդը։ Ինչպես փաստում են հոգևոր հայրերը, այս օրերին հազարավոր մարդիկ են գալիս եկեղեցի, հետաքրքրվում սպասվող միջոցառումներով, հատկապես առաջավորած պահքի հետ կապված բազում հարցեր տալիս։ Այսօր փետրվարի 19-ին Արարատյան Հայրապետական Թեմի առաջնորդանիստ եկեղեցում Սուրբ Պատարագ մատուցեց Տեր Հակոբ Քահանա Խաչատրյանը։ Սուրբ Սարգիսը Կապադովկիայում իշխանոս պարապետ էր և հիանալի քարոզիչ։ Երբ Հուլիանոս ուրացողի թագավորության օրոք սկսվում են Քրիստոսի եկեղեցու հալածանքները, Սուրբ Սարգիսը աստվածային հայտությամբ հրաման առնելով իր որդի Մարտիրոսի հետ ապաստանում է քրիստոնյա Հայաստանում։ Տեղեկանալով, որ Հուլիանոսը մեծ զորքով շարժվում է Պարսկաստանի վրա, հայոց արքան հորդորում է Սարգսին ծառայության անցնել շապուհի մոտ, ով նրան նշանակում է զորագնդերի հրամանատար։ Շուտով Սարգիսի շնորհիվ զորականներից շատերը քրիստոնյա են դառնում։ Իմանալով այդ մասին, շապուհը պահանջում է նրանցից պաշտել կրակն ու զոհ մատուցել։ Զորավարը ոչ միայն մերժում է այդ առաջարկը, այլև կործանում բագինը։ Զայրացած ամբոխը հարձակվում է նրանց վրա, առաջինը նահատակվում է որդին Մարտիրոսը, իսկ Սուրբ Սարգիսը բանտարկվում է, չարչարվում ու գլխատվում։ Քրիստոնեական հավատքի համար զոհվում են նաև նրա 14 զինվորները։ Սուրբ Սարգիսն իր նահատակությամբ փաստում է քրիստոնեության ճշմարտությունը։ Հենց այս գիտակցումով ու զորավարի օրինակելի նվիրումով երիտասարդներն այսօր պիտի կազմակերպեն իրենց կյանքը։ Որովհետև բարեգործությունը և ողորմությունը դիմացին ավելի չեն քան մեզ, մեր հոգևոր աճի և առողջության համար։ Սուրբ Սարգսի զորավարի տոնը մեզանում ընդունված է նշել ոչ միայն եկեղեցական ձեսով ու աղոթքով, ով գիտե այս երիտասարդներից քանիսն են գիշերը բլիթ կերել կամ փոխինդով ալյուր դրել տանիքին, որ Սուրբ Սարգսին այցելի ու իր ձիու ոտնահետ կթողնի։ Ամեն դեպքում նրանք պատարագի ընթացքում մեկ անգամ ևս աղոթեցին իրենց սիրո համար, հույսով, որ արագահաս Սուրբը դրանք առաստված կհասցնի։ Ինչպես Աստվածաշունչն է ասում, եթե երիտասարդ իր երիտասարդության օրերին չի հիշում Աստուն, խոստումնալից չէ ապագան։ Հոգևոր հայրերը մաղթեցին հետևել Սուրբ Զորավարի վճռականությանն ու միշտ հիշել Տիրոջը, որպեսզի Աստված միախառնվի մեր բոլոր գործերին։